Երեխայի լացի ճիչերը լսում, սկսել եմ քանդել որոնումները։ Հանել եմ 6 բալուր։ Թայլին պահեցի երեխայի բերանին, զգացի որ գոլոշիացավ։ Սկսեցի մյուս երեխաներին էլ ասել, ինչքան հնարավոր է շատ երեխա պրկեմ։ Ես հիմա ներողություն եմ խնդրում իմ աղջկանից, որ ես դա բարձրաձայնում եմ։ Ինձ մուսուլմանական երկիր է, տրաֆիկը շատ է, ինքը գեղեցիկ երեխա։ Իրան միս աշակերտ տարել են, միս Հայաստան տարել են։ Մամ, ես քեզ կարոտում եմ, դու ինձ հետը տար։ Ես էլ մեղկացի, ասեցի լավ, վերցնեմ տանը։ Մինչև հասցրեցի հետևից արդեն չկար։ Գժի պես ընկել եմ ամբողջ անծանոթ երկիր։ Անցյալիս փլատակները դիտեք այսօր երեկոյան Կիսաբաց լուսամուտներից ներս։ Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Բաց թողնված թողարկումները դիտեք այստեղ, եթե դեռ բաժանորդագրված չեք ալիքին, ապա սեղմեք այս կոճակը։